Նախ ներկայանամ Ափոյան Դավիթ, հոգաբաժնի խորհրդի ուսանող անդամ։ Նախ իմ սիրուն աչքերի համար չեն ընտրել ռեկտոր, ընտրել եմ, որովհետև ես ճանապարհ ունեմ անցած, այսինքն ես ունեմ փորձ, ես այն միամիտ եւ ոչ պրոֆեսիոնալ մարդը չեմ, որ համասարանը չգիտի, ես պրոֆեսոր եմ, ես թղթակից անդամ եմ ակադեմիայի, ես գիտությամբ զբաղվում անձնավորությունը, կրթությունը շատ լավ գիտեմ, որպես դասախոսել վատ չեմ, ինչքան որ մեր ուսանողների կարծիքին։ Հիմա որպես ադմինիստրատոր իհարկե ես կունենամ թերություններ, համասարանը շատ դժվար ղեկավարվող եւ շատ ծանր հիմնարկ է։ Նախ ես համոզված եմ, որ իշխանության ոչ բոլոր օղակներն են, որ սա այսպիսի գործելակերպ ունեն։ Վերջին աշխով երկրի վարչապետը ազգային ժողովում հայտարարեց, որ հարգում է եւ կոչ արեց մյուսներին հարգելու բուհերի ինքնավարությունը։ Դա ինձ համար աքսիոմա է, նա ասել է դրա մասին։ Բայց նախարարությունը հանձին նախարարի, հանձին նրա խորհրդականի, որոնք նախկին համասահմանականներ են նույն ամբյունից, երևի ինչ որ խնդիրներ են ունեցել ինձ հետ։ Ռեկտորը չի կարող որևէ մեկի մոտը չտրորել, եթե դու ղեկավար ես անել այսպիսի մեծ հնարքի, դու անպայման ինչ որ մեկը քեզից կդժգոյի, մեկը չէ, 10-ը չէ, 100-ը չէ, կդժգոյեն չէ։